Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ընկերներ, հարազատներ, ողջունում եմ բոլորին։ Շատ ուրախ եմ, որ ներկայացել եք մեր ուրախությանը։ Ամենակարևորը իրար հասկանալ, լիքը սիրեք իրար, նաև ամեն ինչ հաղթահարելի է։ Одно из сокровищ нашего дома. Объявляю вас мужем и женой. Բախտավորն եք, լավն եք, առողջն եք, ծնողներին հարգող եք ձեր ցավոտանը։ Այսօր ուրախանալու եք, քեֆ անենք, ժողովուրդ ջան։ If I lay here, if I just lay here, would you lie with me just forget the world? Just forget the world.